Հրապարակը գրում է խորհրդարանում երեք կայացել է Նիկոլ Փաշինյանի և ԿՊ-ի հանդիպումը։ Այս ձևաչափով այս տարվա առաջին հանդիպումն է եղել ու չնայած մոտ մեկ ամիս առաջ էին նախատեսել անել Դիլիջանում, ինչ-ինչ պատճառներով հետաձգվել էր։ Փաշինյանը մեկ ժամ է մնացել, խմբակցությունն առանց նրա քննարկել է առաջիկա նիստերի օրակարգը, նախագծերն ու անելիքները։ Փաշինյանի ազգային ժողով գնալու գլխավոր նպատակը եղել է այն, որ պատգամավորներին անձամբ հորդորի, զգուշացնի հնարավորինս սպասություն դրսևորել, ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված ասել է, լավ կլինի, որ լռություն պահպանեք, հակառակ դեպքում եղեք զգուշավոր ու պահպանեք չեզոքություն, մինչև կհանգուցալուծվի իրավիճակը, որն ուղիղ ազդեցություն է ունենալու ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի վրա, ինքն էլ զգուշավոր է եղել, պատգամավորները չեն հասկացել Փաշինյանի համար որն է ցանկալի ելքը։ Խոսվել է նաև նախագահի ընտրության մասին, Փաշինյանը հորդորել է նորմալ անցկացնել գործընթացը։ Վահագն Հովակիմյանը փորձել է ճշտել մարտի 1-ի հետ կապված հայտարարություններ արվելու են, թե ոչ։ Փաշինյանը չի հստակեցրել, ասել է, թե կմտածեն։ Ադրբեջանցիներն ու թուրքերն անգամ հայ գիտնականների աշխատանքն են խոչընդոտում, ժողովրդի հետ զրույցում ահազանգել է թուրքագետ Քրիստինե Մելքոնյանը։ Միջազգային հարթակներում թուրքերի ու ադրբեջանցիների համակարգված աշխատանքի հետևանքով մեր հոդվածների վրա արգելք է դրվում։ Միջազգային հարթակներում պարտվել ենք ադրբեջանական քարոշչությանը։ Հայաստանի գիտնականներն այս առումով իհարկե քայլեր ձեռնարկում են, բայց պետական աջակցություն հայեցակարգ է անհրաժեշտ, նշել է նա։ Պետության կողմից հստակ ռազմավարության ու հայեցակարգի բացակայության մասին է բարձրաձայնել նաև պատմաբան Գևորգ Ստեփանյանը։ Ադրբեջանի գիտնականները վերջին 1 տարվա ընթացքում մեջդեմ 60-ից ավելի գիտական աշխատություն են հրապարակել, հիմնականում օտարալեզու, իսկ մենք ինչ ենք արել, ցավոք ոչինչ, որովհետև այդ քաղաքականությունը պետական անվտանգության մաս չի կազմել, հատուկ ուղենիշեր չեն եղել, ինչ էլ արվել է, ակադեմիական մակարդակով է արվել, բայց չկա հայեցակարգը, որ իմանան, մեր գրած նյութն ինչ հայեցակարգում պետք է տեղավորենք, ընդգծել է պատմաբանը։ Հրապարակը գրում է, որ Արցախում Ռուսաստանի հետ ավելի է սերտանում հարաբերությունները, իշխանության ներկայացուցիչներից բացի մոսկովյան այցեր են իրականացնում նաև Արցախի ընդդիմադիր շրջանակները։ Անցած շաբաթ Արցախի խորհրդարանի արդարություն ընդդիմադիր խմբակցության պատգամավորներն են եղել Մոսկվայում։ Ռուսաստանի մայրաքաղաքում հանդիպում են ունեցել ՀԿ-ների քաղաքական ու մշակութային գործիչների հետ, կարևորել են Ռուսաստանի Դաշնային խորհրդում տեղի ունեցած հանդիպումը, թերթին պատմել է խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը։ Ընդդիմադիրներն արդեն վերադարձել են Մոսկվայից, պատրաստվում են Արցախում հասարակական կազմակերպություններ հիմնել, որոնք կնպաստեն հայ-ռուսական հարաբերությունների խորացմանը։ Ասում են, իշխանական շրջանակներից էլ երկու պաշտոնյա է եղել Արցախում։ Նախագահ Արայիկ Հարությունյանն ու որքան էլ զարմանալի է Հայկ Խանումյանը, որը պատերազմից հետո զբաղեցնում էր Արցախի տարածքային ու ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը։ Փաստը գրում է, գազի ներկայումս գոյություն ունեցող սակագներով ջերմոցային տնտեսություններն արդյունաբերության այնպիսի վերամշակող ճյուղերը, ինչպես պահածոների, խմիչքների, կաթնամթերքի արտադրությունը, օգտագործված գազի դիմաց վճարում են $224 100 խորանարդ մետրի դիմաց։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին ներկայացված նախնական հայտով առաջարկվում է ապրիլի 1-ից 8500 կիլոկալորիա ջերմատվության գազի դեպքում սակագինը դարձնել $282, ասել է, թե սակագինը $58.6 բարձրացնել կամ ավելի քան 26%-ով։ Գազպրոմ Արմենիայի ներկայացրած նոր հայտի համեմատ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում վերանայումներ են կատարվել ջերմոցային տնտեսության ու վերամշակող հատվածի սակագների մասով։ Նախնական տեղեկությունների համաձայն ապրիլի 1-ից սպասվելիք սակագների բարձրացումը ավելի քիչ կլինի, քան առաջարկվել էր հայտով, բայց միևնույն է, կբարձրանա, նախատեսվում է, որ այն կկազմի 233.9 դրամ, գործող 224 դրամի փոխարեն։ Փաստը մտահոգություն է առաջացրել ջերմոցային տնտեսությունների շրջանում, նրանց ներկայացուցիչները թերթին ասել են, որ չի բացառվում միասնական դիմեն Գազպրոմ Արմենիային սակագների վերանայման համար։ Նրանք նշել են, որ գազի նման սակագնի պայմաններում հնարավոր է դադարեցնել իրենց գործունեությունը, բիզնեսը վաճառեն։ Նրանք ընդգծել են, որ բավականին մեծ վարկային պարտավորություններ ունեն,
իսկ սակագնի բարձրացումը մի կողմից բարդացնելու է դրանց կատարումը, մյուս կողմից ուղակի թույլ չի տալու համապատասխան գնով շուկայում սպառել ապրանքը, այսինքն գուցե իրենք մրցունակ չլինեն, գրում է թերթը։ Գոլոս Արմենիին, գրում է Նիկոլ Փաշինյանը, որոշել է մարտի 1-ի իրադարձությունների հերթական տարելիցը նշել սեփական, սիրելի անձի լիակատար արդարացումով։ Ըստ երևույթին նա ծանր է տարել ՍԴ որոշումը քրեական օրենս գրքի 300.1 հոդվածը հակասահմանադրական ճանաչելու մասին։ Հենց այդ հոդվածով էլ սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք էր առաջադրվել երկրորդ նախագահին ու մի խումբ անձանց։ Արդյունքում Ռոբերտ Քոչարյանը ընդհանուր առմամբ մոտ 2 տարի անցկացրեց ճաղերի հետևում, ազատ արձակվեց ՍԴ որոշմամբ, այլ ոչ թե համաներումով, ինչպես Փաշինյանը։ Քոչարյանը դարձավ Փաշինյանի ռեժիմի առաջին քաղբանտարկյալը, և փաստը, որ Քոչարյանը քաղբանտարկյալ էր, այսօր ճանաչված է երկրի բարձրագույն դատական Ատյանի կողմից։ Հենց դա էլ հանգիստ չի տալիս Փաշինյանին, նա փափագում է, որ ինքն էլ անմեղ ճանաչվի, գրում է Գոլոս Արմենիին։ Իսկ փաստը անդրադառնում է 2008-ի մարտի 1-ի իրադարձություններին, նշում, որ 14 տարի է անցել վերջին 3.5 տարվա ընթացքում, ինչպես մի շարք այլ գործեր, այս գործը ևս Փաշինյանի համար քաղաքական հակառակորդների նկատմամբ հաշվեհարդարի համար օգտագործվեց։ Այս ընթացքում առաջնային խնդիր է եղել Նիկոլ Փաշինյանին այդ գործում ունեցած մասնակցությունից մաքրելը։ Վերջերս ՄԻԵԴ-ը հրապարակեց վճիռ, որով արձանագրեց Փաշինյանի իրավունքների խախտման փաստը։ Տարբեր կարծիքներ, արդյոք սա նշանակում է, որ Փաշինյանին պետք է արդարացնել, թե նրա վերաբերյալ դատական որոշումները պետք է բեկանվեն, գործը վերադարձվի դատարան նոր քննության։ Փաստաբան Հովանես Խուդոյանը, անդրադառնալով նշվածից բխող հնարավոր գործընթացներին, փաստի հետ զրույցում ասել է, քանի որ ընթացակարգային խախտումներ են ֆիքսվել, ենթադրում է, որ գործը ամբողջ ծավալով պետք է վերանայել խախտումների բացառմամբ։ Նույն փաստերը, որոնք դրված են եղել նախկինում, պետք է նորից քննության առարկա դառնան, դատարանը նորից պետք է որոշում կայացնի։ Տեղեկություն տարածվեց, որ գլխավոր դատախազը Նիկոլ Փաշինյանին արդարացնելու պահանջով բողոք է ներկայացրել, եթե այդպես է, ուրեմն կողմնակալ մոտեցում է։ Նախկինում բոլոր գործերով ոչ թե անմիջապես, առանց փաստերը հետազոտելու է որոշում կայացվել, այլ տեսել ենք բեկանելու նոր քննություն առարկա դարձնելու տարբերակը։ Բայց այս դեպքում ավելի հետաքրքիր է հենց ՄԻԵԴ-ի ակտի կայացման գործընթացը, որովհետև եթե այդ ակտը կայացավ մեր ներպետական ատյաններում, ինչ որ գործողություններ պետք է լինեն վերջնական արդարացում, գուցե լինի, գուցե ոչ, բայց հենց ՄԻԵԴ-ի գանգատի ընթացակարգով շատ ավելի լուրջ խնդիրներ են առաջանում, որովհետև ՄԻԵԴ-ին առարկություններ առանձնապես չեն ներկայացվել, մինչդեռ թե նախկինում, թե 2018-ից հետո ՀԿՑ վարույթում քնվող գործով կան բավարար տվյալներ հիմնավորելու ցույցերի ոչ խաղաղ բնույթ, թե դրանց պատճառած վնասը և Փաշինյանի մեղավորությունը հավաստող բազմաթիվ ապացույցներ։ Փաստաբանը շեշտել է, այն ակտը, որը կայացվել է 2010-ին, հիմնավորված ու պատճառաբանված է։ Փաշինյանի այդ ժամանակվա կոչերը բավարար էին նրան մեղադրական դատավճիռ կայացնելու համար, գրում է փաստը։